Գիրգնվիրելու օրվա առիթով մայրաքաղաքի դպրոցների աշակերտներն այցելել են Երևանի քաղաքապետարան և օրվա խորհրդի շրջանակում գրքեր են նվիրել քաղաքապետ Տարոն Մարգարյանին։ Շնորհակալություն հայտնելով աշակերտներին հաճելի անակնկալի համար քաղաքապետ Տարոն Մարգարյանն առանձնակի կարևորել է գրքի նշանակությունը սերունդների կրթության ու դաստիարակության հարցում և նկատել, որի պատիվ երեխաների ծնողների և ուսուցիչների այսօր ունենք հայրենանվեր ու հայեցի դաստիարակված սերունդ։ Մեկ անգամ ևս շնորհավորելով երեխաներին օրվա առթիվ քաղաքապետ Տարոն Մարգարյանը հյուրընկալ տան տիրոջ իրավունքով իր հերթին գրքեր է նվիրել երեխաներին և մաղթել է նրանց նորանոր հաջողություններ ու ձեռքբերումներ ուսման մեջ։ Շնորհակալություն հայտնելով ջերմընդունելության համար դպրոցականները հոստացել են, որ կշարունակեն լավ սովորել և դառնալ մեր երկրին ու պետության արժանի քաղաքացիներ։